Ողջույն, ես Լուկաշն եմ։ Ես պատմելու եմ ամերիկյան ամենահայտնի օնլայն խանութներից, ԱՄՆ-ից Հայաստան առաքումներից, ներկայացնելու եմ օնլայն շոփփինգի լայֆհաքեր, պորոմոկոդեր եւ զեղչեր։ Կարճ ասած, եթե սիրում ես օնլայն շոփինգ, ապա այս վլոգը քեզ համար է։ Առաջին օնլայն խանութը, որը ցանկանում եմ ներկայացնել, Amazon-ն է։ Amazon.com-ը հանդիսանում է օնլայն գնումների ամենախոշոր հարթակն աշխարհում, որտեղից կարող եք ձեռք բերել ցանկացած ապրանք, ինչպես անհատ վաճառողների, այնպես էլ բրենդային խանութների կողմից։ Իսկ կայքից օգտվելու հերթականությունը ստանդարտ է։ Գրանցվում եք OnexVlog-ում, ստանում անվճար առաքման հասցե ԱՄՆ-ում, այնուհետև գրանցումն իրականացնում եք Amazon-ում, նշելով մեր ԱՄՆ պահեստի հասցեն։ Կցում եք քարտ եւ լիարժեք տրվում օնլայն գնումներին։ Amazon.com-ից կարող եք պատվիրել ցանկացած ապրանք։ Կենցաղային տեխնիկայից մինչև բրենդային հագուստ։ Գիրք, ժամացույց, պարֆյում, կոշիկ, տան համար անհրաժեշտ իրեր։ Այժմ unboxing։ Ահա, սա իրականում նախատեսված է տան օդը թարմեցնելու, ավելի անուշաբույր դարձնելու համար, մինիմալիստական դիֆյուզեր։ Այսպիսի մի հատ չարջեր է ես պատվիրել։ Այս իրականում շատ լավ տարբերակ է միաժամանակ մի քանի սարքավորում լիցքավորումը միացնելու համար, բավականին օգտակար սարք։ Իմ երևի ամենասպասված եւ ամենասիրված նեոնային լույսն է։ Այսպիսի նեոնային լույսը, ինքը շատ հարմար, հեշտ ճկվող։ Հա, այսպիսի Kindle ունեմ եւ եկեք բացենք, տեսնենք ինչ է իրանից ներկայացնում տվյալ գադջեթը։ Սրանքից ես նաև պատվիրել էի Kindle-ի համար նախատեսված պատյան, կաշվեպատ, բավականին էլի հարմարավետ կիրառման համար։ Իմ unboxing-ն այսքանն էր, հետևեք իմ եւ Onex-ի համատեղ վլոգների, նոր առաջարկների, նոր ակցիաների։ Լավ մնացեք, կհանդիպենք հաջորդիվ։